Չարլզ, դու երբևէ անասնաբուժի դիմել ես։ Չէ, Լուիզա, ես կենթանի չեմ պահում, ինչի պետքա դիմաս լինեմ։ Դե մտածեցի կարողա մեր ակումբի մասնակիցներից որևէ մեկին տարել ես բժշկի։ Ես ավելի լավ հայտարարեմ մեր հաջորդ համարը, հա Լուիզա ջան։ Եվ այսպես տեղափոխվենք հեռավոր գյուղ և դիմավորենք Պոնչին և Լիլիին։ Ախպեր, բալ ես մի անիկդոտը լսի, ուրեմն, ես կակազողը տանձած ախը, հետքանը, կատակ եմ անեմ, կատակա, ուրեմ ես կակազողը տանձած ախը, մեկը գալիս ասմա ինչ աժի տանձը, ասմա կ, դրա, ասմա 20 դրամով տու մի մեշոք առնեմ, էլի, ասմա կս, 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 շները գալի ուտմ են, բալը, ես մեկը լալսի աղպե, պատպի, ուրեմն, ես հերը տղում տանը, Ինձ ասեցին, որ անասնավուժը ստեղ անստում, բայց ոնց որ սխալվեցի, լավ ես գնամ։ Չէ, չէ, քույրիկ, չէ սխալվեցավը տանեմ, ստեղ անստում անասնավուժ, ուղակ իմա կանգնացա էլի, կատակա, մի վակյան սպասի, քույրիկ ջան։ Շունինքիս կնայեք, որ խնդրեմ։ Մի վակյան սպասի, քույրիկ ջան, աղպե ջան, 1000 դրամ ցավը տանեմ։ Հա, 1000 դրամ տու։ Պրոբլեմ չունես, էսի հանի։ Հա, հասա։ Էսի հանի։ Հա, էսի կարա ստանես, էս նվերա մեր վասավիրանոցի կողմից կես։ Ստատեսություն։ Շնորհակալ եմ։ Արագած դա հույդ կա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Քույլիկ, մի վակյան ես պասի խալաթս մի հատ փոխեմ, ցավը տանեմ։ Այ հիմա լսում եմ, քույրիկ ջան։ Բայց ինչ եք ձեր խալաթը փոխում։ Քույրիկ, դե էնի մազոտ խալաթսա, էսի շան մազոտ խալաթսա, էլի հասկանում ես, քույրիկ։ Տարբերությունը որնա։ Դե էսի անասնանաբուժական խալաթսա, էնի վասավիրանոցական խալաթսա, էլի։ Համեցի, քույրիկ ջան, համեցի, տեսնեմ ինչ կա, ինչ խնդիր կա, ինչա պետք։ Շունիկս մի հատ կնայեք, խնդրում եմ, էլի իրան ինձ լավ չի զգում, ինքիչ նայեք, էլի խնդրում եմ, մի հատ շունիկ։ Նայեցի տալ։ Ի նկատի ունեմ, շունիկս իրան լավ չի զգում, մի հատ զննեք, էլի խնդրում եմ։ Քույրիկ, ոնց ժոգի դու Երևանից ես եկել, հա։ Հա, հետո։ Հետո քաչալ պետո, հա, կատակա։ Քույրիկ, ոնց հասկացա Երևանում էր նա խոսում, որ ես ալամաշխարի ամենա ուժեղ անասնանաբուժն եմ, հա։ Չէ։ Ուղակի եկել է ես գյուղ հյուր, ինձ ասեցին, որ դուք էստեղ միակ անասնաբուժն եք։ Հա, լավ, լավ, ես կբուժեմ, ես ջեկոյին երդում եմ տվել, երդվել եմ ջեկոյի մոտ, որ ես բոլոր շունիկներին կբուժեմ, նենց որ կբուժեմ ձեր շունիկին, խնդի չի։ Ջեկոն ով ա։ Հիպոկրատի շունը։ Հա, դե լավ, մի հատը տվեք ձեր անասունին։ Էսա։ Հա, էսա, այդ ցավը տանեմ, սրան կտստեմ, կսատկի, ես ավավոտը զարդույքին, էկու ացսայնց եմ ուտեմ, որ կուշտանամ, կատակա, լավ, քույլիկ, ասեք տեստեմ ինչ կա, ինչ չկա, մի հատ ինչ անենք, ինչ չանենք, էլ է, ինչ հա պատահել շունիկին, ինչ պրոբլեմ ունի։ Հա, բանա, ինքը, ինձ թվում այս օդի փոփոխությունից իր ամոտ ստրեսային վիճակ է էլի առաջացել, ինքը դեպրեսիայի մեջ է ընկել։ Քույրիկ, կարող է ինձի կծի մծի։ Այ, քուչո, հա, հա, չէ, լավնա, լավնա, լսի, ասում եմ, կարողա թեստ հանձնի, մի հատ տնանք հիվանդատա չէ։ Ինչ թեստ։ Ինքը պատվաստված է, ուղակի մի քիչ հազում է։ Կա ուղա զայթունակ ուլ տվեր։ Շունիկը զայթուն չի ուտում։
Լուջ, այս ինչ տարօրինակ բան է, ասեմ։ Բայց կոնֆերայով մեջ կտակացրել եք, կամ ասենք մալինայով չայ, դոշաբով չայ տվել եք։ Ես չեմ հասկանում, ձեր գյուղում շները զեյթուն են ուտում ու մալինայով չայ են խմում։ Այ քույրիկ ջան, մեր գյուղում շները քաշած արաղել են խմում։ Հաց է դիչի։ Լավ, անկետայա պետ բացել, անուն, ազգանուն, հայրանուն։ Իմը թե շունիկինը։ Ադեխեն թեզ քույրիկ։ Իհարկե քոնը, անուն, ազգանուն, հայրանուն, ու մոտ ես յուրեկի, գիշերը ինչ ես անեմ։ Կապ ունի գիշերը ինչ եմ անում։ Դե կարող է շունիկը մի երկու օր մնա մոտս, զննեն, բան անեն, որ ես էլ իմանամ ինչ եմ անում, էլի։ Հետո դու էլ կարաս ընդ է շիրմա կա, այդ շիրմի հետևը հանվես, փոխվես, կակրաս քեզ եմ հատ կստուգեմ։ Մի րոպե, դու գինեկոլոգ ելեք։ Չէ, բայց որ մի երկու անգամ անեմ կսովորեմ, էլի։ Ձեռս կբացվի։ Այս։ Կամ ես։ Կարևոր չի, կարևորը մի ձեռս բացվի։ Չէ, ես չեմ կարա շունիկիս մի երկու օր թողնեմ ձեր մոտ։ Ինքը մենակ իմ մոտ է հանգիստ քնում, ցենց գլուխը դնում է դոշերիս ու հանգիստ քնում է։ Հարա ձեր շունը շան բախտ ունի, լուծում։ Լսեք, լավ, եթե տեղ է քնում, երևի արդեն որոշեք ձեր դոշերը միա ձննենք։ Քանդեք թողեք ստեղ ձեր դոշերը։ Միաց ստուգենք, էլի կարող լադոգ բանկ ասենք, ես ընտրություններից հետո լավ ասֆալտ չեն արել, Փոսմոսկա, շունը դրա համար անալմա կնում հազա առաջանում, էլի օսթեոխոնդրոզա, պանդրոկրանդրոզա։ Չէ, բայ, ինքը ուղակի գազեր ունի, գազեր ունի, ռուսա, ռուսը ինչ կապ ունի, դե ռուսը գազեր ունի, էլի, հա կատակա, էլի քույրի, կատակա, ուստակարո, հաջան, բարիոր, Երկու հատ հաստուրելի մեռնեմ գլխում։ Տամ Օֆիկ ջան։ Խնդրեմ Օֆիկ ջան։ Մերսի շատ։ Բարևի տնեցոն։ Էս ո՞վ էր։ Օֆիկը։ Բա ինչ եք դուք իրան հաց վաճառել։ Այ քույրիկ ջան, ես քեզ հազար անգամ ասեցի, կողքից ուրիշ գործ է պետք, էլի որ տունը պահենք։ Էս իմ անասնա բուժարանը, համ վասավիրանոց է, համ էլ ոնց որ մթերային խանութ, էլի։ Մի զարմաց։ Լավ, հիմա ասեք, տեսնեմ շունիկիս ոնց բուժեմ, խնդրում եմ ասեք։ Լավ, մի նեղվեք, մի նեղվեք։ Ուրեմն քույրիկ, շունիկին պետք է տակ պահես, անասունը տենց մանա։ Լյուբո իրան հագող անասուն պետք է իրան տակ պահի։ Հա, բայց ինքը ամեն գիշեր իմ ծոցում է քնում, դրանից էլ տակ տե։ Անկե ջան, քույրիկ ջան, այդ լավա որ տեղա քնում մալածեց, մնոգովը դաստիչ, բայց էտի քիչա, դու պետքա, դու զգաս, դու տկլով ես լլիմ, կանգնես ես ծրտին սալերի քամուն, լավ մասես տակությունութ բասնա 42, նոգաս շունիկին գրկես, որ ավերի ջեմ լինի, կարան հենց հիմա համվեն դու զգանք դուս, հենց հիմա տկլով ենք, այսես պլոյին, բայ, Ես ինչ դաժան մեթոդիկայա։ Դե քույրիկ, բայց կով ու ձի պահողները ինչ անեն այս ավստանը։ Հլը մի վարկյան, ոնց ո տելեֆոնը սա, մի վարկյան։ Ա, բարև սիրելի երեխաներ, գրում ենք այսօրվա դասի վերնագիրը։ Ինչ է ազատ անկումը և ինչպես հաշվել ազատ անկման արագացումը։ Ա, Հեռախոսերը պահ, ինչ եմ ասում, լավ, ես ձեզ կմիանամ երեխաներ, ահա, ես ասենց. Մի րոպե, դուք դպրոցում դասատու էլ եք աշխատում։ Քույրիկ, դու չդադարեց ինձ զարմանալը, ես չեմ հասկանը։ Քույրիկ, ես պտի կողքից գործ անեմ, ասում եմ, որ տունս պահեմ էլի, այս աղջիկը խենթ է։ Այս զարմանում եմ, որովհետև դպրոցում դասատու աշխատելու ոնց եք տուն պահում, լավ դերասան չեք աշխատում։ Այդ դա դերասաններ իսկականից փող չունեն, ցավը։ Լսի, մի հատ ուրիշ լավ տարբերակ կա, այս քոթոյին թողում ենք անտար, գնում է անտար, իրա հոտառությամբ գտնում է իրան կոնկրետ ինչ խոտաբույս է պետք, էդի ծխումա դզվում է։ Ես չեմ կարա իրան թողնեմ անտարում, բա որ գայլերը ուտեն։ Դերավ, դու էլ հետը գնա։ Բա որ ինձ էլ ուտեն։ Լավ համուզիր, ես դու շունիկը կգնանք անտար։ Բայց կարողա շանը թողեք ծողը, էլի։
Լսեք, ես հասկացած ձեր նամյոքները, ու ես հերանում եմ ես տեղից։ Մի դոպ էլի, Քույլիկ ճան, մի գնա էլի, տեղից է մեր գյուղում տղամարդ չի մնաց է։ Այսինքն։ Դե սախ տղամատիկ Մի ռոպե, ես ձեր գյուղի ոչխարներից է։ Չէ, աշակերտներից է, կայֆաբատ եմ վրեսել, որ անաստաբուժականը մեմ աշխատը։ Մի վարկյան, ալո, պրիվ է, ժամը 20-ը։ Բայց տեղը կու վրայա։ Այս տենց բան է անում չէ։ Չի կալ, այս տնոնցեց, բա չէ, չէ։ Մատկաց են պատատվում բալերում, չէ։ Լսի անցած անգանվ, ապես խմած մատ չբերես հետը, տա։ Դրանց հետ աշխատերը երկարա։ Լավ, ես էր եմ պաչում, ա դու չէ զում պաչում, լավ։ Մի ռոպե դուք բանել ենք աշխատում։ Հույրիկ, չես համա, չմ ես ինչեր ամը տքովը տանցնըմ, ես ինչեր ես դու մտացում, մմմմ, ես ինչեր ես դու սխալվում ես, մմմմ, ես բուտանկա եմ, ուրիշ բան մի մտաց։ Բայց էտ սաղ վաղվա վրա եմ պայմնով, ես որ գնանք անտար, գնանք անտար, էլի անտար, անտար, գնանք անտար, մորացել ես ձեքսը։ Չղայնացիր, գնանք անտար։ Բայց կանից հետո ոչ չղայնանամ ես։ Բախի ես խնդում է։ Գիտեք ինչ։ Ինչ։ Ես կպողոք եմ։ Ադե ում պտի բողոք ես ոտ։ Հենք ձեր գյուղի գյուղապետին։ Գյուղապետին։ Հա։ Ասեք լսմ եմ։ Դուք գյուղի գյուղապետն էլ եք։ Ախը Քույլիկ ջան, ես ասում եմ կողքից գործ պտյան ես ոտ տում պահես էլի։ Հետո լսի ես iPhone-ը լավ թագեր ունի ու լավ Apple Watch-եր ենք ստացի, արի ես կեզ վաճարեմ, հետո նախ ունենք, բան ունենք, լավ ունենք ստացի։ Շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար ասում ենք թեստավորում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն հայտնենք Զարա Խանութների ցանցին Իդեմս Ռիթեյլ Գրուպ Արմենիա ընկերության։ Իդեպ արդեն հասանել է Զարա Online հարթակը։ Շնորհակալություն Մելինե Գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric Գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբանի եւ դիզայներ Արայիկ Գաբաջանի։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Շանթի եթերում։